Մենք ճամբար ունենք, գիտեք, չէ՞, որ ճամբար ունենք, ու այդ ճամբարը գտնվում է Sequoia National Park-ի հենց տակը, Sequoia Kings Canyon, շատ գեղեցիկ ճամբար է, որ նաև պակաս գեղեցկություն չի նաև այստեղ, էլի, Դիլիջանոս տարածքներում, հարավածինի մոտ, եւ իրապես հրաշալի է, ու մանավանդ ի տարբերություն այնտեղի, որ ուղղակի բնական գեղեցկություն, աստծո առաջնորդությունն է, այստեղ նաև մարդներն են գեղեցկություն տվել, եւ հնատիպ եւ եկեղեցիա կառուցվել, որը որ արդեն ամբողջությամբ փոխում է ամբողջ իմաստը։ Դրա համար եկեղեցու համար սա դրեց։ Եթե հիշում եք, նախորդ անգամ խոսեցի մի եւ ընդհանրական բառերի համար եւ բավական մարակերպից խոսեցինք, թե ինչ նշանակում մեկ եկեղեցի եւ ինչ նշանակում ընդհանրական եկեղեցի։ Հիմա այսօր խոսելու եմ առաքելական եւ սուրբ բառերը եւ սրանով 4 այս տիպոսները կավարտենք։ Եվ մյուս անգամ աստծո կամոք խոսենք հայ առաքելական եկեղեցի, կարծես բոլորս գիտենք այս եկեղեցին, բայց շատ հաճախ այդքան էլ լավ չենք իմանում մեր եկեղեցին։ Հիմա այսօր սկիզբն է լինելու մեր հայ առաքելական եկեղեցու սկզբին։ Հիմա երբ որ ասում եմ առաքելական, ի՞նչ եք հասկանում, ով ինձ կասի, խնդրեմ Աշոտ։ Այսինքն հիմնված առաքյալներով սկսված, հիմնված առաքյալներով միջոցով։ Okay. Հիմնված առաքյալներու կողմից։ Okay, ուրիշ ինչ ենք հասկանում։ Խնդրեմ, succession, հաջորդականություն, հաջորդականություն։ Շատ լավ, առաքելական, այսինքն հաջորդականություն ունեցող մի բան։ Շատ լավ, ուրիշ ինչ կարող հասկանաս։ Եթե երրորդ մարդն էլ լինի, ասենք հարցիկ ինչ կասի։ Ինչ նշանակում քո առաքելական ըստ քեզ։ Առաքյալներ կողմից ասած։ Okay, արդեն Անջելը այդ մասին ասաց։ Շատ լավ, հայր առաքյալներ։ Բոլոր հայր առաքյալներ։ Երանի այդպես լինի։ Առաքյալներ։ Քրիստոսի աշակերտներ։ Երանի այդպես լինի։ Չէ։ Իրականում, երբ որ մենք առաքյալ բառի հիմքն ենք նայում, առաքյալ կամ առաքել, երբ որ ասում ենք առաքել, ավելի հեշտ ենք հասկանում, ուղարկվել կամ ուղարկել։ Առաքյալ ուղարկված, գրավորական հոդա։ Գրաբարում, որ նշանակում է այն անձին, ովքեր որ առաքվել են, ուղարկվել են, ուղարկվել են Քրիստոսի կողմից։ Քրիստոսի աշակերտներ։ Նույնիսկ աշակերտ բառը չենք ուզում շեշտենք, ուղարկված բառն ենք ուզում շեշտենք, որտեղ Քրիստոս բազմաթիվ աշակերտ ուներ, Քրիստոսի 12-ին մենք այո կոչում ենք եւ աշակերտ, եւ նաեւ կոչում ենք առաքյալ։ Հիմա այս ուղարկվելը շատ-շատ կարեւոր է, որովհետեւ ուզում եմ այս բառից սկսենք։ Ուրիշ բան է, որ սրբազանը ինձ ուղարկի մի տեղ, այս դեպքում ես սրբազանի, ասենք, անունն եմ նաև ներկայացնում, իբրև առաջնորդի, ուրիշ բանա, որ ես գամ էստեղ ու ասեմ ես եկել եմ, չէ՞։ Բացառիկ տարբեր բաներ են, որովհետև այնտեղ ես նաև բացի իմ անձը ներկայացնում եմ մի ամբողջ հաստատություն, իսկ այստեղ ես ներկայացնում եմ ուղղակի ինձ։ Ուրեմն առաքյալը նախ եւ առաջ ներկայացուցիչն է Հիսուս Քրիստոսի, ամենակարևոր գաղափարը սա է։ Ներկայացուցիչ Հիսուս Քրիստոս, ինչի եմ ասում, մեր մեջից կան անձինք եւ այդ անձ այսօր այստեղ չի։ Ես իրեն ուղղակի այսօր չհասցրեցի իմեյլ գրել, որ խնդրում եի գար, ինքն ինձ անկեղծ ասեց հետեւյալը։ Ասեց, նայ հայք, եթե պարզ ասեմ, ոմանք ինձ կարող է սխալ հասկանան, որտեղ ասեց, գիտես, բայց ասեց, ինչի ենք մենք այսքան հպարտանում, որ մենք առաքելական ենք։ Չէ՞ որ մենք բոլորս նախ պիտի հպարտանենք, որ մենք Քրիստոսինն ենք։ Ինչ առաքելական, ինչ ռոմի կաթողիկ, ինչ մեկ, ինչ մյուս, ինչ երրորդ, ինչ չորրորդ, մենք պետքա Քրիստոսինը լինենք, ոչ թե առաքելական ու սրա սին, ասենք, փուչ հպարտություն ունենք։ Եվ ես ասեցի, կարամ հասկանամ քո միտքը, ու բացի դրանից կարամ հասկանամ, որ ես միայն ձեր միտքը չի եսի, բողոքական շատ եկեղեցիների մեղադրանքն եմ ես, որ դուք Քրիստոսին թողած գնում եք ուրիշների հետևից, եւ ինչ որ քեզ կոչում ես կալվինական, լյութերական, առաքելական, ղպտի 1-ը, մյուսը 3-ը, 4-ը, որը որ արդեն նշանակում է Քրիստոսին դու թողել ես, գնում ես ուրիշի հետևից։ Եվ ես իրեն խնդրեցի, որ
հաջորդ դասախոսությունը լինելու էր այն ժամանակ դեռ առաքելականի մի քիչ նման բառի մասին, արի ու տես ինչ ենք մենք մեզ կոչում առաքելական։ Ուզում եմ էսի հիշենք, որ իրոք էս միտքը կա, եւ էս միտքը անկեղծ էր ինքը ասում, բայց վախենում էր բարձրաձայն ասեր, որովհետեւ եթե բարձրաձայն ասեր, կարող է իրան պիտակավոր էին, ասեն լտես, ես ուրեմն բողոքականա կամ էս այն, ու դրա համար ինքը չասեց, ինձ թաքուն ասեց, ցավոք սրտի ինքը այսօր էստեղ ներկա չի։ Հիմա այս մասին ենք խոսելու, առաքելական եւ սուրբ։ Ես էստեղ էս նկարն էլ շատ տպավորիչ նկար էր իմ համար, մանավանդ էստեղ իմ կարծիքով իրոք այդ սրբությունը ըստ իս, որ մենք հայ մարդ ենք, այսօր Կարենի հետ առաջնորդանում ենք, մեկ եկավ, թե մեկը չէ, մի քան կամ կարծեմ մեկն է, Կարենի ինձ ասեց տեղ են Մոնվարը, որտեղ են Մոնվարը, որտեղ մենք եկեղեցին իբրև Մոնվարելու տեղ ենք դիտում, եւ շատ ցավալի է, մի կողմից, մյուս կողմից էլ սրա մեջ ենք թերևս սրբությունը տեսնում, նաեւ դրա համար էր, որ այս նկարը ինչ որ չափով դրեցի, սրանք ուղղակի ծանոցում, ամենաառաջի բաները, որ գնանք առաջ, առաքելական իշխանությունից եմ ուսում կա, եւ ես քեզ ասում եմ, որ դու վեմ ես, եւ այդ վեմի վրա պիտի շինեմ իմ եկեղեցին, ու դժողքի դռները այն չպիտի հաղթահարեն, եւ քեզ պիտի տամ երկնքի արքայության բանալիները, եւ ինչ որ մի անգամ կապես երկրի վրա, կապված պիտի լինի երկնքում, եւ ինչ որ արցակես երկրի վրա, արցակված պիտի լինի երկնքում։ Ով էր ասում, ում էր ասում? Պետրոսին էր ասում։ Այստեղ մի քանի բառեր եմ գծել, տակերը նշել, պիտի շինեմ, եւ այստեղ հստակ տեսնում ենք, որ պիտի շինեմ իմ եկեղեցին նշանակում է, որ եկեղեցին դեռ շինված չի, ապառնի է խոսում, չէ՞։ Հետո նշել եմ կապես բառը եւ նշել եմ արցակես բառը։ Կապել ու արցակել այսօր մենք շատ հստակ տեսնում ենք որտեղ, երբ որ խոստովանանքի ենք դառնում, եւ հիմա եկեղեցու նոր սովորություն կա, մեծ մասս գիտենք, որ արդեն խոստովանանքը բոլորով ենք ասում, որ շատ հրաշալի է, գնալով ավելի կվարժվենք այդ խոստովանանքին, որտեղ իրոք որ պիտի խոստովանենք մեր մեղքերը, եւ այստեղ քահանան մեզ իր ընտրված իշխանությամբ հենց այս մեզ փողություն է տալիս, բայց հիմա ցավոք սրտի կաթոլիկ եկեղեցու մեջ այն մոտեցումը կա, որ քանի որ այս բառերը ասվեցին Պետրոս առաքյալին, եւ Պետրոս իրաց եկեղեցու հիմնադիրն է, Սուրբ Պետրոսի գիտեք մեծ տաճարը կա, հիմնականում Պետրոսին առաջնություն է տրվում, որտեղ այստեղ եզակիով ասում է, դու պիտի շինեմ, դու պիտի կապես եւ պիտի արցակես, պիտի կապես վահե եւ պիտի արցակես։ Դրա համար սրանք նշեցի, որ հաջորդ համարը բերեմ, երկու գլուխ են կոմ Մաթեոս 18-ի մեջ, նա 16-ն էր, ճշմարիտ եմ ասում ձեզ, նորից է կրկնում Քրիստոս նույն բառերը, եւ պատահական չի, որ նորից է կրկնում, ինչ որ կապեք հոգնակի երկրի վրա, կապված պիտի լինի երկնքում, եւ ինչ որ արցակեք երկրի վրա, թող արցակված լինի երկնքում։ Երկու բան, երկրորդ անգամ աշխատում, որպեսզի վավերական լինի, որ մեր բողոքական քույրերն ու եղբայրները չասեն, քահանան ով է, ինչ է, Քրիստոս հստակ շեշտում է, որ այս մարդկանց է տրված, առաքյալներին է տրված կապելը ու արցակելը, եւ երբ որ կաթոլիկ եկեղեցին ասում, մենակ մի անձի մեջ են տեսնում, կամ հիմնականում երկու գլուխ ենքում Քրիստոս դիպմամբ նաև հոգնակին ա դնում, փլուրելը, որ հասկանանք, որ մի մարդու հետ կապ չունի սա, ինչ որ կապեք եւ ինչ որ արցակեք, առաքյալների մասին ա խոսքը, եւ որպեսի վերջնական վավերացումը տամ, Եփեսացիս 2:19-20, ապա ուրեմն օտար եւ պանդուխ չեք, այլ համակարգացի սրբերին եւ ընտանի Աստծուն կառուցված առաքյալների եւ մարգարեների հիմքի վրա, որի անկյունակարը Քրիստոս Հիսուսն է։ Ուրեմն եկեղեցին ոչ թե Պետրոսի վրա է, ոչ թե միայն առաքյալների, առաքյալների եւ մարգարեների հիմքի վրա, բայց անկյունակարը, ամեն ինչի սկիզբը Հիսուս Քրիստոսն է։ Ուրեմն տեսանք, որ եկեղեցին ունի առաքելական հիմք առաքյալների եւ մարգարեների հիմքի վրա։ Ուրեմն եկեղեցին նախ եւ առաջ պիտի ունենա առաքելական հիմք, առաքելական բեյս։ Եվ էսի ասում է Պողոս առաքյալը Աստվածաշունչ Մատթեանում, this is must, ու դրա համար երբ որ Մատթեայի մասին էր այսօր հայտի խոսում,
պարտադիր էր, որ այդ 12-ի տեղը լրացվեր։ Սուրբ Եորդությունը, հայրը, որդին ու Սուրբ Հոգին պարտադիր նկատեցին, որ եթե Ուդան ընկավ իր պաշտոնից, անպայման 12-ը լրացվի, որովհետև Հայտության 21-ի մեջ մենք տեսնում ենք, որ ասում է գառն էր եւ իր 12 աշակերտները, որոնք դատում էին։ 12-ը պարտադիր է եւ այս մասին ես նախորդ անգամ խոսել եմ։ Ուրեմն այստեղ նաեւ սա տեսանք, որ առաքելական հիմք է պետք եւ նաեւ նա պետք, որ մենք մեկի վրա չենք հիմնում, այլ առաքյալների։ Գնանք առաջ։ Հիմա այս հիմքը որտեղից մենք կարծացինք, որ Տերը անկյունաքարն է, չէ՞։ Cornerstone-ն է։ Cornerstone-ը նշանակում է մի բան, որ իր վրա կարա մի քանի բան պահի։ Մի բան չի բան, կարա ամենակիչը երկու բան պահի, մի հատ այս կողմից, մի հատ այս կողմից, եւ կարծացինք առաքյալ ու մարդար է։ Հիմա գնալու եմ առաջ։ Քրիստոս այստեղ ուրիշ բաներ շեշտեց, Հովհաննես 8:32։ Եվ կճանաչեք ճշմարտությունը, եւ ճշմարտությունը ձեզ կազատի։ Մեկ ինձ կարա ասի, երբ էս բարերն ասեց։ Օտնվայ չէ։ Հրեաներին ասեց, եւ դրա համար, եթե աստվածաշունչ ունեք, դրա համար միշտ խնդրում եմ, մի հատ խնդրեմ մեկը թող բացի Հովհանես 8-ի 32-ից մի քիչ առաջ, երկու գլուխ առաջ։ Եվ եթե արագ կգտնեք, եթե չէ, ես համար լեզ։ Այո։ Խնդրեմ։ Եվ Իսուս հավատացյալ հրեաներին ասաց. Եթե դուք իմ ուսմանը հավատարի մնաք, իմ ճշմարիտ աշակերտները կլինեք։ Եթե կճանաչեք ճշմարտությունը, եւ ճշմարտությունը ձեզ կազատի։ Շատ լավ։ Հավատացյալ հրեաներին ասում Քրիստոս այս խոսքը, եւ ասում է, եթե դուք իմ ուսմունքին հավատարի մնաք, հավատարի մնալը նշանակում է հետեւյալը. Աննա գալիս է այս խմբի, ասենք, մասը կազմում, բայց հավատարին կարա մնա, կարա չմնա, կարա շարունակի ու կարա չշարունակի։ Քրիստոս ասում է, դուք հավատացյալ հրեաներ, շեշտում է, հավատացյալ հրեաներին ավետարանիչ ասում է, բայց եթե հավատարին մնաք, այսինքն շարունակեք, կճանաչեք այդ ժամանակ նոր ճշմարտությունը, եւ ճշմարտությունը ձեզ կազատի։ Էսի բացառիկ բառերը, որ պիտի ճանաչեք ճշմարտությունը, եւ ճշմարտությունը ձեզ կազատի։ Հրեաների պատասխանը լինում է հետեւյալը. մենք Աբրահամի որդիներ ենք, երբեք ոչ մեկին չենք ծառայել, ու Քրիստոս շարունակում է ասելով, որ ասում եմ ձեզ, մեղքի ծառայություն կա, եւ այն մարդով, որ մեղք է գործում, ծառայ է մեղքի։ Ուրեմն այս ամբողջ խոսակցությունն է գնում, ի՞նչ է Քրիստոս ասում, ճանաչեք ճշմարտությունը, հրեային ինչի էր ասում, որ ճանաչեն իրեն։ Որովհետեւ հաջորդ գլուխը այսպես է, Հիսուս նրանց ասաց, ես եմ ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը, Հովհանես 14:6։ Ուրեմն Քրիստոս ուզում էր, որ հրեաները իրեն ճանաչեն։ Եվ հիմա տեսանք, որ Քրիստոսի մեջ է ճշմարտությունը պարփակված, նույնը Պողոս առաքյալն է ասում, բայց այստեղ ուզում եմ եւ նաեւ վերջին ասեմ, ով ինձ հետ չէ, հակառակ է ինձ, եւ ով ինձ հետ չի հավաքում, ցրում է։ Գիտեք ինչքան խիստ բառեր են, կամ իմ հետ ես, կամ իմ հետ չես։ Այսօր ասում ենք, մեկ էս հավատքունի, մեկ էլ հավատքունի, մեկ էլ հավատքունի, մեկ էլ հավատքունի, that's fine. We still believe in the same God. No, we do not. Ես ա Քրիստոս ուզում ասի, կամ իմ հետ ես, կամ հակառակ ես։ Եթե իմ հետ չես հավատքում, ծրվում ես, գնում ես։ Շատ խիստ ա խոսում, շատ յունիկ մոտեցում ա տալիս, ու այսի իր խոսքերն են, որովհետև ասում ա, ես եմ ճանապարհը, I'm the way, the truth and the life։ Որովհետև եթե իմ հետ չեք, ճանապարհ չունես, ճշմարտություն չունես եւ կյանք չունես։ Ուրեմն այսի շատ բացառիկ խոսքեր են Քրիստոսի անձի մեջ, բայց հիմա շարունակենք Սուրբ Հոգի։ Երբ որ գա նա, ինչը ճշմարտության հոգի։ Ամենայն ճշմարտությամբ կառաջնորդի ձեզ։ Սուրբ Հոգուն կոչվում է նաև ճշմարտության հոգի։ Եվ շարունակությունը առաջին Հովհանեսի մեջ է խոսվում, որ եւ հոգին է, որ վկայում է, որովհետեւ հենց հոգին է ճշմարտությունը։ Տեսեք ինչ ասել։ Քրիստոս ասեց, ես եմ, չէ՞, ճշմարտությունը։ Հիմա նույն Հովհանես ավետարանի չի ասում, որ հոգին է ճշմարտությունը, միտեղ է վերևը 16-ի մեջ ասես ճշմարտության հոգի։ Ուրեմն տեսնում ենք, որ
Այստեղ նորից Սուրբ Եղոսություն ենք չէ տեսնում։ Քրիստոս ասեց, ես եմ ճշմարտությունը, Սուրբ Հոգին նորից էլի ճշմարտությունն է, որը իրականում նույն ճշմարտությունն է։ Եվ այստեղ միջև հիմա հասկացանք, ունենք առաքյալներ, որ առաքյալներ վերում է միած ծանրին անել։ Առաքյալներին իշխանություն տվեց, բայց այդ իշխանությունը չի լինի, եթե դուք չունենաք, ասում է Քրիստոսին և Սուրբ Հոգին, այսինքն Սուրբ Եղոսություն։ Գնանք առաջ, և վերջի Տիմոթեոսի միտքը, նա կամենում է, որ բոլոր մարդիկ փրկվեն և հասնեն ճշմարտության գիտությանը։ Ուրեմն Աստված կամենում է, որ բոլոր մարդիկ փրկվեն և շարունակությունը, փրկությունը ինչի հետ է կապում, ոչ թե սիրո հետ է կապում, ոչ թե հավատքի հետ է կապում, այլ կապումը ճշմարտության գիտությանը, the knowledge of truth, եթե ճշմարտությունը գիտես, փրկության ճանապարհի վրա ես, այսքան որ ճշմարտությունը կարևոր է։ Հիմա մեկը ինձ կարող ասի, ճշմարտություն ես խոսում, առաքելական ինչ կապ ունի այստեղ։ Դրա համար ես սկզբից ձեզ հարց տվեցի ասելու համար, ինչ նշանակում առաքելական, և երկու հիմնական միտք ստացա։ Մի բան, որ առաքյալները հաստատեցին, և առաքելական հաջորդականություն, apostolic succession գաղափարը, և հիմա տեսեք, որ ես երրորդ բառը բերեցի, առաքելական նշանակում է սինոնիմա ճշմարտության։ Եվ հիմա հիշեցնեմ այն կնոջը, որ ցավոք այսօր էստեղ չի, որ կուզեի էստեղ լինել ու հասկանար, թե ինչի ենք մենք մեզ կոչում առաքելական, բայց դեռ դա սկիզբն է, գնանք առաջ։ Իսկ ով իմացավ տիրոջ մտածումը, որ խորհուրդ տա նրան, բայց մենք ունենք Քրիստոսի մտածումը կամ միտքը։ Պողոս առաքյալը ասում է, որ մենք ունենք Քրիստոսի միտքը։ Այստեղից տեսեք, որ շիֆտ գնաց։ Քրիստոս Քրիստոսից փոխվեցինք առաքյալներ, և առաքյալը չի ասում, որ ես, ասում եմ, մենք ունենք Քրիստոսի միտքը։ Ես իմ հոր միտքը չունեմ, ոչ է այստեղ որևիցե մեկի միտքը ունեմ, բայց Պողոս առաքյալը ասում եմ, մենք ունենք Քրիստոսի միտքը, և եթե նախորդ անգամ հիշեցնեմ, ինչի ասում, որովհետև բոլորս պիտի ինչ լինեինք։ Մեկ։ Ունենայինք մեկ միտք, մեկ հոգի, և նաև այնտեղ մենք կարդացինք մեկություն ինչով էր նաև պայմանավորված, նույնիսկ խոբանով չէ, հաղորդության, մեկ մարմին ենք չէ, և մեկ արյունի կամպին։ Ուրեմն դրա համար էլ իրանք մեկ, և նույն միտք ունեն։ Եվ այստեղ առաքյալի իշխանությունը, հիմա Հովանես առաքյալն ասում է, մենք Աստծուց ենք ասում, ով Աստծուն ճանաչում է, լսում է մեզ, իսկ ով Աստծուց չէ, չի լսում մեզ։ Սրանից է, որ ճանաչվում է ճշմարտության հոգին, նորից էլի ճշմարտության հոգին և խաբեության հոգին։ Ուրեմն ո՞նց պիտի տարանջատենք ճշմարտությունը ստից, համաձայն իրա։ Մենք ասենք, մանավանդ մեր միջավայրում Հայաստանում շատ տարածված է ճիշտ ու սխալ հնտրել ու գտնելը, դու ճիշտ ես, ես սխալ, ես բակը ճիշտ է, այն բակը սխալ։ Եթե հոգևոր ասպարեզն ենք տեսնում, որ ամենակարևոր ասպարեզն է, ճշմարտության գրավականը հետևյալն է, կամ առաքյալների հետ ենք, կամ չենք։ Նորից եմ ասում, ով Աստծուն ճանաչում է, լսում է մեզ, իսկ ով Աստծուց չէ, չի լսում մեզ։ Սրանից է, որ ճանաչվում է ճշմարտության հոգին և խաբեության հոգին։ Ուրեմն ինքը ասում է, որ եթե ուզում ես ճշմարտության հոգին ունենալ, ճշմարտությունը մեր մեջ է։ Տեսեք, Քրիստոս, Սուրբ Հոգի, հիմա առաքյալն ասում, որ ես ունեմ, մենք ունենք, ոնց որ Պողոս առաքյալը ասում, մենք ունենք, հիմա Հովանես առաքյալն ասում, նորից մենք ունենք։ Պողոս առաքյալը նաև մեկ ուրիշ տեղ Տիմոթեոսի մեջ շարունակում է, ողջամիտ վարդապետություն կասում է, վարդապետություն, որ համապատասխանում է երանելի Աստծո փառավոր ավետարանին, որին ես հավատարիմ եղա։ Առաջի Տիմոթեոս 1:10 ողջամիտ վարդապետություն անգլերեն ինչպես կլինի։ Sound doctrine. Sound doctrine, այսինքն կա մտքի համար ճիշտ, իրական doctrine, վարդապետություն։ Եվ ասում է, ես հավատարիմ եմ այդ վարդապետության, ու Հովանիշը Աստծո փառավոր ավետարանը նույն այդ վարդապետությունն է։ Եթե շարունակեմ, Sound doctrine-ի կողքը կա դևերի վարդապետություն։ Եվ Սուրբ Հոգին հայտնապես ասում է, թե վերջին ժամանակներում ոմանք պիտի հեռանան հավատից, և իրենց ուշադրությունը պիտի դարձնեն մոլորեցնող ոգիների վրա և դևերի վարդապետությունների վրա, այս վերջի բառը, դևերի վարդապետությունների վրա։ Ուրեմն գոյություն ունի
ողջամիտ վարթապետություն կամ sound doctrine եւ գոյություն ունի դևերի վարթապետություն կամ դիմոնների doctrine։ Եվ այս երկուսը ինքը տարբերում է Հովանեսը մի ձևով, մեկը ճշմարտության հոգին ունի, մեկը խաբեության հոգին ունի։ Ուրեմն միչեւ հիմա հստակ է, չէ՞, որ գոյություն ունի երկու մաս։ Եվ եթե ուզում ենք ճշմարտությունը տեսնենք, պիտի առաքյալների մեջ տեսնենք Հիսուս Քրիստոսով իբրև հիմք ունեցող։ Ուրեմն սա ամենաառաջինը նրա մասին է, որ այն մարդիկ, երբ որ ասում են բոլորը նույնն են, բոլորը ճիշտ են, դες չի կարա լինի։ Գոյություն ունի ճիշտ ու սխալ, գոյություն ունի լավ ու վատ, գոյություն ունի մութ ու լույս։ Ու այստեղ է, որ առաքյալները ասում են. Հիմա գնանք առաջ, սկսում ենք խստանալ առաքյալների խոսքերը։ Զարմանում եմ, որ այդպես շուտ լքում եք նրան, ով Քրիստոսի շնորհիվ կանչեց ձեզ եւ դառնում եք դեպի ուրիշ ավետարան։ Բայց ուրիշ ավետարան չկա, կան ոմանք, որ խռովություն են սերմանում ձեր մեջ եւ ուզում են շուրջ տալ Քրիստոսի ավետարանը։ Եթե նույնիսկ մենք կամ երկնքից մի հրեշտակ ավետարանի ձեզ ավելին, քան այն, որ մենք ավետարանեցինք ձեզ, նզովյալ լինի։ Ինչպես ավելի առաջ էլ ասացինք, հիմա էլ դարձյալ ասում եմ, եթե մեկն ավետարանի ձեզ ավելին, քան ինչ որ դուք ընդունեցիք, նզովյալ լինի։ Ինչի է այսքան խիստ խոսում։ Անիծված լինի։ Եթե մեկը մեզանից տարբեր բան է խոսում, նույնիսկ երկնքից եկած հրեշտակ, թող անիծված լինի, որտեվ սուտ է խոսում, որտեվ էդի սդի աղբյուր է։ Առաքյալ այսքան ինքնավստահ խոսում է, որ մենք ենք, որ ճշմարտություն ունենք, ուրիշ ավետարան չկա, միայն կան ոմանք, որ խռովություն են սերմանում ձեր մեջ։ Միչեվ հիմա խիստ է, չէ՞։ Բայց կարևոր է, ու դրա համար է, որ այսքան խիստ են իրանք խոսում, որտեղ Մեսրոպ Միկին, երբ որ ես Մեսրոպ ջան, դե մի արա եմ ասում, չի լսում ինձ, միչեվ չխստացնես ձայնդ։ Կամ եթե լուրջ բան չի, թերևս չխստացնեմ ձայնս։ Այսօր ինձ Հովհան Սարգսակյանը, որ այսօր արի ասեցի, արի չեկավ, այն օրին չի ասում Մեսրոպի գրա տենց գոռացիր կամ տենց խիստ խոսեցիր, որովհետև պետք էր ասեցի։ Ասեցի, որովհետև հեսա դու զավակ ունենաս, կտեսնես, պետք է լինում, թե պետք չի լինում էդի։ Նույնը Պողոս Առաքյալն է, միբրև հայ, իր միշտ հայր է ներկայացնում, այս դեպքում արդեն խիստ է շատ խոսում, որ գիտեք ինչ, սա կարևոր է սա, նայեք ասում եմ, կամ մեր հետ եք, կամ ընդհանրապես ոչ մեկի հետ չեք, եթե ուրիշի հետ եք, ուրեմն իմացեք, դի չարից է։ Ուրեմն այսքան կարևոր էր առաքյալների համար, այս ճիշտ ու սխալը, առաքելական ու ոչ առաքելական գաղափարը։ Գնանք առաջ, ինչի, որովհետև ասում եմ, սուտ առաքյալներ կան, որովհետև այդպիսիները սուտ առաքյալներ, նենգավոր մշակներ, կերպարանավորվում են Քրիստոսի առաքյալների կերպարանքով, եւ դա զարմանալի բան չէ, քանզի ինքը սատանան էլ է կերպարանավորվում որպես լույսի հրեշտակ կամ լույսի հրեշտակ, եւ տարօրինակ չէ, որ նրա պաշտոնյաներն էլ կերպարանավորվեն որպես արդարության պաշտոնյաներ, որոնց վախճանը կլինի ըստ իրենց գործերի, 2 Տիմոթեոս 11:13-15։ Ուրեմն գոյություն ունի սուտ առաքյալ, եւ ինքը ասում է, որ այս սրանք սատանի պաշտոնյան։ Հիմա նորից եմ ուզում հասկացնել, սատանան չի նշանակում վախենալի միակ օզերով բանով, նշանակում է սուտ, նշանակում է խափող, նշանակում է ճշմարտությունից հեռու։ Եվ ինքը ասում է, եթե դուք ճշմարտության մեջ չեք, սդի հետ եք։ Եվ դրա համար ասում է, ուրեմն գոյություն ունի իսկական առաքյալ, եւ հիմա գոյություն ունի սուտ առաքյալ։ Հիմա բերում եմ քրիստոնեական աշխարհ։ Հստակ է, չէ՞, որ ուրեմն քրիստոնեական աշխարհում էլ կան իսկական առաքելական հիմք ունեցող եկեղեցիներ եւ սուտ առաքյալների վրա հիմք ունեցող եկեղեցիներ, դրա համար բանական եմ խոսում։ Հստակ է, չէ՞, ուրեմն, բայց այսօր դա չի լինում։ Մենք քույր ու եղբայր ենք, ասում ենք ու ասում ենք ենք ունենք, մեկը որ ասում է, գիտես, մի հատ արի ճշտենք, թերևս մենք, եթե քույր ու եղբայր ենք եւ մեր մեջ սեր կա, այդ սերը կհաղթարի մեր դժվարությունները, չէ՞, ասում են, դու բան ես, դու prejudiced ես, դու կանխական մոտեցում ունես, դու մեզ քեզանից զատում ես, քեզ մեզանից բարձր ես դիտում, ասում են, չէ՞, եղբայր, ես հստակ գիտեմ, որ գոյություն ունի ճշմարտություն ու սուտ, եւ հստակ գիտեմ, որ գոյություն ունի ճիշտ առաքյալ ու սխալ առաքյալ, արեք տեսնենք, եւ եթե իրոք սիրով ենք խոսում, ուրեմն փորձենք ճիշտ ու սխալը զատորոշել հավատքի առումով։ Այսօր էսի popular չի, այսօր էսի համարվում է սխալ ու վատ, այսի շատ ցավալի է։ Ուզում եմ գնանք առաջ, բացի սուտ առաքյալներից կան նաև սուտ մարդկանց։
Այս էլ որ Քրիստոս ինքը ասեց. Եվ բազում սուտ մարգարեներ պիտի գերնեն ու շատերին պիտի մորորեցնեն։ Եվ անօրենության շատանալուց շատերի սերը պիտի ցամաքի։ Մատթեոս 24 խոսող այն Պողոս առաքյալը չի, Հիսուս Քրիստոսն ինքն է, որ բազում սուտ մարգարեներ պիտի ելնեն ու շատերին պիտի մորորեցնեն։ Ո՞ր են այդ բազում սուտ մարգարեները։ Լավ, ասենք Եհովայի վկա ու մորնում, բա հետո պիտի բազում չեղա։ Ճիշտ եմ ասում։ Ուրեմն նշանակում է, որ մենք պիտի կարանք մենք լինենք։ Կարանք մենք լինենք, լինելով ինչ-որ մի եկեղեցու մեջ, եթե մենք չունենք առաքելական միտքը, որ Պողոս առաքյալ ասեց երկրորդ կորինթ առաջի կորինթացի 2-ի վերջում, մենք էլ կարանք սուտ մարգարե լինենք, մենք էլ կարանք սուտ առաքյալ լինենք, շարունակեմ, մենք էլ կարանք սուտ ուսուցիչ լինենք, հիմա տեսեք, եւ նրանց խոսքերը ասում են, քաղցկեղի նման ճարակ են գտնում, նրանց թվում են Հիմենոսն ու Փիղետոսը, որոնք շեղվեցին ճշմարտությունից եւ ասում են, թե մեռելների հարությունը արդեն իսկ եղել է, նրանք կործանում են ոմանց ավատ, այս սուտ ուսուցիչները, որ քաղցկեղի նման ճարակ են գտնում, կործանում են ոմանց հավատը։ Ուրեմն այդ սուտ ուսուցիչը կարա կործանի հավատը։ Շատ կարևոր է, որ մենք ճիշտ ուսուցիչի հետևից գնանք։ Հիմա պիտի խնդրեմ քաղցիկ այս բառերը հիշի, որտեղ վերջում եմ այս բառերը կրկնելու, երբ որ ասեցի շատ կարևոր է, որ մենք ճիշտ ուսուցիչի հետևից գնանք, իրեն լսենք, որտեղ հարց եմ տալու, թե որն է ճիշտ ուսուցիչը, ով է ճիշտ ուսուցիչը։ Ես կուզեմ ճիշտ ուսուցիչի հետևից գնալ, չեմ ուզում սխալ ուսուցիչի հետևից գնալ, բայց դերևս ես չեմ հասկանում։ Հիմա պարզ հավատացյալ է, այս մեկն էլ ավետարան խոսում, այս մեկն էլ է խոսում, եւ նաեւ շատ հաճախ նույն եկեղեցուն կարա լինի, ոչ թե տարբեր եկեղեցիներում, իմ համար էական չի, կարևորը թող Աստծո խոսքը խոսքվի, խոսքի, սենց ենք ասում։ Այս դեպքում էլ ճիշտ ուսուց չկա, կամ շատ հաճախ գիտես սրա խոսելը դուրս չի գալի, մենակ սրանով ենք հեռու գնում, մի քիչ բարդ է խոսում, կարա բարդ խոսա, ճիշտ խոսա, կարա լավ խոսա, ականջին հաճելի բաներ խոսա, սուտ խոսա, սխալ խոսա, ուրեմն հեշտին չդինայք, ճիշտին ու սխալին դինայք, ու ես իմ համար պիտի որոշում ունենամ, պիտի իմանամ, լավ, այդ գայդլայն ունեմ, թե որն է ճիշտ, որը սխալ, որ համեմատեմ, էլի, որ օ, օքեյ, ուրեմն դու ճիշտ ես, կա, չէ, այդ որ գնում ես BMW, իրանք մարքենը արդեն տվել են, դու պիտի ընտրես, ինքը չի նայում ամեն մեկին, թե դու ընտրել ես, թե չէ, որն ես ընտրել, ինքը դնում է իր թղթի վրա, որը որ մարք ես արել, բռնում է, որը որ չի արել, ասում է, ուրեմն դու սխալ ես։ Հիմա ես նույն բանը կա, մենք ունենք այդ շիթը, որ ասենք, որ լավ, որն է ուրեմն ճիշտը, որն է սխալը, ինքը ես criteria-ներին բռնես, թե չբռնես, հիմա այդ criteria-ները վերջում են խոսել։ Ուրեմն միչեր հիմա տեսանք, որ գոյություն ունի սուտ առաքյալ, սուտ մարգարե, սուտ ուսուցիչ, և գոյություն ունի իսկական առաքյալ, իսկական մարգարե և իսկական ուսուցիչ։ Հիմա այդ իրականի մասին եմ խոսելու, եւ ես առաքելական շղթա սկսեցի, երբ որ Սերգեյ ես միտքներ ասում. Եղբայրներ, ընտրեցեք ձեր միջից բարի համբավ ունեցող 7 մարդու, որոնց կնշանակեք այդ ծառայությունների համար, իսկ մենք աղոթքի եւ խոսքի քարոզությանը նվիրվենք այս խոսքը հաճելի թված բոլոր հավատացյալներին, եւ ընտրեցին Ստեփանոսին, որ հավատավոր, հավատով եւ Սուրբ Հոգով լցված մի մարդ էր, Ֆիլիպոսին, Պրոքորոնին, Նիկանորային, Տիմոնային, Պարմենային, այս բոլոր տղաների անունները, եւ Նիկովայոսին, որ Անտիոքիայի մի նորադարձ էր, նրանց կանգնեցրին առաքյալների առաջ եւ աղոթք անելով նրանց վրա ձեռք դրին։ Ուրեմն առաջի ձեռնադրությունը այստեղ ենք տեսնում։ Ուրեմն դրա համար ես վայր խնդրեցի, որ ինձ այս բանը բերի։ Ուզում եմ այստեղ տեսնենք, որ հիմք ամեն ինչի հիմքը Հիսուս Քրիստոսն է, Հիսուս Քրիստոս։ Հիսուս Քրիստոսը բերեց, սյուներ դրեց, ասեց այդ սյուները առաքյալներն են ու մարգարեները կամ ուսուցիչները, էսի երկրորդն է։ Հիմա այս առաքյալները մարգ, ասենք, ասենք գրենք առաքյալ, չգիտեմ ինչքանով կտեսնեք, մարգարե և ուսուցիչ, որ հայերեն ինչ է կոչվում, Վարդապետ։ Okay. Սրա վրա չի վերջանում։ Երրորդ շարքն է գալիս։ Երրորդ շարքը ովքեր էին։ Սարգսը։
Տեսանք, որ այստեղ Ստեփանոս ով էր։ Սարկավակ։ Սարկավակ էր, չէ՞։ Սարկավակ ունենք։ Այստեղ մենք հիմա կարդալու ենք երկրորդը, հավաստի է եւ այս խոսքը թեով եպիսկոպոսության է ձգտում, ձգտում է բարի գործի։ Ունենք եպիսկոպոս, որ մեջտեղն ամենակարևոր, եւ ունենք քահանա, որ կոչվում է նաեւ Երեց։ Դրա համար մենք քահանայի կնոջը կոչվում ենք Երեցի։ Այս էլ ուրեմն երրորդ շարքն է։ Տեսանք, որ գնաց։ Հիմա այս բոլորը պատկերացրեք, հավատի տունն է կառուցվում։ Եթե ոմանք, երբ որ առաջ Հովհաննես 2-ի մեջ ստեղից դուրս են գալիս, սուտ ուսուցիչները, Պարմենայի նման, եւ ստեղ են ուզում տուն կառուցեն, եւ հետո կարա իր հետևորդ ունենա, իր հետևորդը ինքը շղթայի մեջ չի, ինքը դուրսն է։ Եվ հիմա կգանք, որ հեսա ուզում եմ ավելի առաջ գնանք ու տեսնենք ուր ենք հասնում։ Ուրեմն ունենք Սարկավակ, ունենք եպիսկոպոս, երեսներն են նույն երրորդ Տիմոթեոսի մեջ, բայց այլ չեն գրել։ Եթե կուզեք, դուք ինքներդ նայեք, երեսների համար էլ է խոսում Պողոս առաքյալը։ Առաքելական շղթան շարունակվում է։ Զգույշ եղիր քո նկատմամբ և քո ուսուցման նկատմամբ, և հարատևիր դրանում, եթե այդ բանն անես, կփրկես և քեզ, և նրանց, որ լսում են քեզ, ում ասում։ Տիմոթեոս։ Տիմոթեոսին, Տիմոթեոսը ո՞ր շղթայի մեջ է։ Առաքյալ։ Առաքյալից հետո է, առաքյալ ինքն է ձեռը դրել, չէ՞։ Մենք ասում ենք, որ Տիմոթեոսը երեցա կամ եպիսկոպոս, որտեղ ասում է հետո ձեռը կդնես վրեն, բայց ուշադիր։ Բայց Տիմոթեոսին զգուշացնում է, տակը գծել եմ, ընդգծել եմ, քո նկատմամբ զգուշեղիր նախ, և քո ուսուցման նկատմամբ զգուշեղիր, ամեն ինչ մի ծովո, ամեն մի սխալ բանը մի սովորացրու։ Նույնը այս պարագայինա, մեզ ռոպիկին ես եթե ասեմ մեկին գումարած մեկ անում է 11, ինն ա մեղքը, սերը խունը մեղքը չի։ Կարևոր է, որ ես ճիշտ ուսուցիչ ունենա։ Եվ նաև իմ անձի հանդեպ ուսուցիչը կարևոր է, որ մաքուր լինի, որովհետև եթե ես եկել եմ կեղտոտ մտքերով, կամ չար մարդ եմ, կամ ջղային մարդ եմ, ամենաթեթև բանը երեխեքի վրա գոռում եմ, զայրանում եմ, սխալ եմ անում, սա էլ ազդելու երեխու վրա։ Ուրեմն զգուշ եղի քո նկատմամբ, որ մաքուր կյանք ունենաս, և սրբության մասին, որ խոսեմ ես խոսելու, և քո ուսուցման նկատմամբ։ Եվ ինչ ասում, եւ այդ բանն անես, եթե այդ բանն անես, կփրկես եւ քեզ, եւ նրանց, որ լսում են քեզ։ Հիմա պատկերացրեք, եթե ես լինեի Տիմոթեոսի տեղը, ես իմ համար շատ մեծ պատասխանատվություն եմ, եթե սենց լինեմ, զգուշ լինեմ, եւ իմ նկատմամբ եւ ուսուցման, ուրեմն կփրկեմ ոչ միայն ինձ, այլ նրանց, ովքեր որ ինձ լսում են։ Հիմա այս դեպքում դուք ինձ լսում եք։ Շատ-շատ կարևոր է, որ ես զգուշ լինեմ։ Եվ էտի այդ անձը պիտի հասկանա, հաջորդը որ գնանք, ով Տիմոթեոս, պահիր ավանդը, հեռու մնալով պիղծ և նորահանար խոսքերից, հակառակությունից և խաբեպատիր գիտությունից, որը ոմանք հանձն առնելով շեղվեցին հավատից, շնորը քեզ հետ, շեղվել հավատից։ Տիմոթեոսին մի վարել ասում, այստեղ չեմ ընդգծել, պահին հավատը։ Ոմանք կան, որ չեն պահում հավատը, հասկանում եք, կարամ ունենամ հավատը, բայց այդ հավատը չպահեմ։ Եվ մյուսը, առաքելական շղթա, Պոլիկարպոսը նույնպես սովորել էր առաքյալներից և անձնապես խոսել էր շատերի հետ, բայց ուզես էր կնդիշին ու միացնես, լավ է, թե չեք ուզում։ Լավ, օքե։ Պոլիկարպոսը նույնպես սովորել էր առաքյալներից և անձնապես խոսել էր շատերի հետ, ովքեր տեսել էին Քրիստոսին, ավելին, առաքյալներն իրենք Ասիայում նշանակեցին նրան եպիսկոպոս Սմյուրնիայի եկեղեցու վրա։ Գրողը Իրինյոսն է, 180 թիվ, ինքը Իրանից ավելի հին մարդու է նշում, որ Պոլիկարպոսն է, որ ասում է Պոլիկարպոսը առաքյալներից անձնապես սովորել է, և շատերի հետ է տեսել կամ խոսել, ովքեր որ Քրիստոսին տեսել են։ Անմիջական բան, եթե մենք կենտրոնական, մեր ուսուցիչը Վահենա, ուսուցիչի աշակերտները, որ 12-ն են, իր աշակերտները, որ դուք եք ինձ եք տասնում, այսինքն շղթան շարունակվեց, և ասում է, որ հենց առաքյալները իրանք են նշանակել, նշանակում է, որ առաքյալ ինքն ասեք, կգնա Զմյուրնիա, և այնտեղ կլինես եպիսկոպոս, ստեղ մի հատ էլ եմ շարք դնելու, ուրեմն, մեկը հելա Պոլիկարպոսը, մեկը կլինի հիմա մեկ ուրիշը կլինի, ասենք հիմա հայերը ասեն, որ չեմ դրել, Իգնատիոս, Անտիոքացի, Պոլիկարպոս Զմյուրնացի, որ նոր ասեցինք, և Քրեմես Հռոմեացի, ամենահին հայրերում։ Այս անունները կարողա չհիշեք, բայց ուզում եմ ասեմ, որ մի հատ է շարք գնաց։
Եվ հիմա տեսեք, վերջի բանը, որ պետք է ասեմ, հետևյալն է, առաքելական շրթան ստեղ եմ վերջացնում։ Առաքյալները նմանատիպ եղանակով հիմնեցին եկեղեցիներ բազում քաղաքներում, որոնցից մյուս բոլոր եկեղեցիները մեկը մյուսի հետևից փոխարան հավատի ավանդես, հավատի ավանդելով էր խոսել այս մասին։ Նոր Տիմոթեոսին էր ասել։ Նոր Տիմոթեոսին ասեց հենց ինքը Պողոս Առաքյալը։ Եվ ճշմարիտ վարդապետության սերմերը այս մասին խոսվեց էլի Պողոս Առաքյալ կողմից, օքե։ Ուրեմն եկեղեցիները մեկը մյուսից փոխ առնում հավատի ավանդը եւ ճշմարիտ վարդապետության սերմերը, շարունակությունը ավելի կարևոր է։ Հիրավի միայն այս դեպքում է, որ նրանք իրավունք կունենան, իրենց վերագրել առաքելական տիտղոսը, երբ լինեն հետնորդները առաքելական եկեղեցու, գրողը Տերտուլյանուսն է, 197 թիվ, նայեք ինչքան մոտ է։ Ուրեմն միայն այն դեպքում, երբ որ դու ճշմարիտ ավանդն ես վերելու ճիշտ վարդապետությունը, այդ ժամանակ դու իրավունք կունենաս առաքելական տիտղոսը, title-ը քո վրա կրես։ Ուրեմն տեսանք, առաքելական նշանակում է, որ եւ գալու եմ եկեղեցում, նշանակում է, որ շարունակվեց Իգնատիոսից հետո, հիմա ում բերեցի ես, Իրինյոսին բերեցի, Իրինյոսը 180 թիվ էր, Տերտուլյանոսը 198 թիվ, ասենք ստեղ կա Իգնատիոս Անտիոքացին, 200 թիվ, եւ գնաց առաջ, հիմա ասել ենք որ թիվը, 2012, այս ամբողջ կառույցը Քրիստոսով, հիմա կտեսնենք, կոչվում է ինչ, կոչվում առաքելական եկեղեցի, հասկանում եք, եւ այս առաքելական եկեղեցու մեջ, իսկ եթե ուշանամ ասումա, դուք իմանաս, թե ինչպես պետք է վարվես Աստծո տան մեջ, որ կենթանի Աստծո եկեղեցին է, բայց շարունակում է սյուն եւ հաստատություն ճշմարտության։ Ուրեմն եթե ուզում ես ճշմարտություն ունենաս եւ ճշմարտության սյունը ունենաս, պետք է անպայման այս կառույցի մեջ լինես եւ ոչ թե ստեղ։ Ստեղ որևէր իբ ավելի ես փոքրանում եւ պատմությունը միշտ այդպես է եղել, վերջում դառնում ես մի հատ կետ ու գնում ես, այլ չկաս։ Միայն այստեղ է, որ դու կարող ես մնալ իբրև ճշմարտության ու դրա համար նորից գնամ ամենաառաջին մեջբերած համարի, որ Քրիստոս Պողոս Պետրոս Առաքյալին ասեց. «Դու քո վրա եմ հիմնելու իմ եկեղեցին», այսինքն առաքելական է լինելու։ Եվ դժողքի դռները այն չեն հաղթահարելու։ Ինչ են ուզում ա լինի առաքելական եկեղեցին իր այս կառույցով, դժողքը չի հաղթահարելու, բայց միակ ձևը, որ կարա հաղթահարի, գիտեք ինչն ա, երբ որ մենք չգիտակցենք այս ամբողջի, ես չգիտեմ այստեղ ներկաներից քանիսն էին այս կարևորությունը տեսել կամ մտածել, բայց էսի այդ կառույցն ա, որ մեր համար պարտադիր ա։ Եվ դրա համար, երբ որ մենք ասում ենք հայ առաքելական եկեղեցի, որ մյուս անգամ եմ խոսել, մենք այս ամբողջ ունենք եւ հասել ենք մինչեւ 2012 թիվ, ու գրեթե ոչինչ, բացառիկ եկեղեցի է, չենք փոխել։ Այս բոլոր հայրերը, որ ես ձեզ ասեցի, ասենք Իգնատիոսը, Պոլիկարպոսը, Կրեմես Հռոմեացին, այստեղ գալիս էին ում Իրինյոսին, Տերտուլյանոսը, հետագայում ինքը փորձեց շեղվել եւ մյուսներին Անտիոքացին, բոլորը մեր եկեղեցու հայրերն են, բոլորի գրություններից մենք ունենք, բոլորից մենք սովորում ենք, մենք սովորում ենք ասելով, հիմա շատերս էս է մեր ցավը, նորից եմ գալի, չենք սովորում, որտեղ այս գրքերը չենք կարդում, որտեղ մենք ուրիշ բաներ ենք կարդում։ Այո, այո, մենք թողեցինք մեր բանի մոտ, security, պահակի մոտ, պահակի մոտ, Լավ, ոնց կարելի է պատմել։ Լավ, հիմա ասենք ասեմ։ Կամ էլի քո մտքին, դու ինչպես կպատասխանես։ Հիմենոսը եւ Փիղետոսը
Քրիստոսին ունեին թե չէ։ Հիմենոս եւ Գեղետոս։ Եվ իրանց նման բազմաթիվ մարդիկ, Մարկիոն, Արիոս, Նեստոր եւ Տիքես, 4-րդ, 5-րդ, հազարներ, 2000 տարվա մեջ եկել գնացել են։ Բոլորն էլ իրանց մեջ ունեն Սուրբ Հոգի, նախ որովհետեւ մկրտված են եղել։ Նախ որովհետեւ մկրտված են եղել, իսկ մկրտությունը համաձայն Քրիստոսի հստակ մեր համար ամենահստակ պատգամն է։ Ես որ դու մկրտությամբ ստանում ես Սուրբ Հոգին, ծնվում ես ջրից ու հոգուց։ Հստակ է, սրանից ավելի մեծ ու հստակ բան չի կարող լինի։ Բայց մկրտված լինել Սուրբ Հոգին ունենալ ուրիշ բան է։ Առաքելական միտք ունենալ ուրիշ բան է։ Դրա համար Պողոս առաքյալը ասում էր, ամեն մարդ ուսուցանող չի։ Ամեն մարդ առաքյալ չի։ Ամեն մարդ մարգարե չի։ Ամեն մարդ բուժող Հիվան բուժող չի։ Ամեն մեկը տարբեր շնոր ունի եւ կարեւորում է։ Կարեւորներն են ասում եկեղեցու առաքյալները, մարգարեներն ու վարդապետները։ Ինչու՞։ Որովհետեւ այս մարդիկ, դրա համար է տի Պողոս առաքյալը ասում Տիմոթեոսին, զգուշեղի վարդապետության վրա, այս մարդիկ միտքն են եկեղեցու։ Եկեղեցին ինչ ասեցինք նախորդ անգամ, մարմինը։ Միտքը, որ Պողոս առաքյալը ասում, մենք ունենք Քրիստոսի միտքը։ Միտքը այդ վարդապետ կոչվածն է, որ ինքն է քեզ միտք տալի։ Դրա համար հայ եկեղեցում կարա էր լինել եպիսկոպոս, եթե հոգնասրբազանը վարդապետական աստիճանը չանցներ, որ հիմա խաթարված է, ցավոք սրտի, ինքը իրավունք չուներ եկեղեցում քարոզել, որտեվ ինքը կարա սխալ քարոզել։ Անգամ դու եպիսկոպոս ես, տարածքի օվերսի անողն ես, տեսուչն ես, բայց դու հավատքի, քանի որ վարդապետական աստիճանը չես անցել, վարդապետական աստիճան նշանակում է 10 կամ 14 PhD անել առաջ չափազանցության։ Վարդապետը 10 աստիճան է, ծայրագույն վարդապետը գումարած 4։ 10 կամ 14 PhD անցնել, որից հետո դու նոր իրավունք կունենայիր, որ ամբողջ Մարսեից խոսեր եկեղեցու միտքը, խոսեր եկեղեցու դե քահանան իրավունք չուներ։ Քահանան միջև 20-րդ դար եկեղեցում չի կարոզել, որովհետև քահանան այս ամբողջը չի անցել, եպիսկոպոսն անգամ, եթե վարդապետ չի եղել, որտեղ կարաս վարսանաս, աբեղայից կարել եպիսկոպոս դառնալ, այլ վարդապետական աստիճանը ուսումը թողես, չեմ ուզում ուսումի մեջ խորանամ այդքան երկար, բայց ուզում եմ ասենք ես հովական ինչ-որ պաշտոններ ձեռբերեմ, այս ամբողջ տարածքը հովվեմ, խնդրեմ կարաս, բայց այդ դեպքում կկանչես վարդապետին, որ քեզ, եթե դավանաբանական հարց կա, ճիշտ ու սխալի հարց կա, վարդապետը ինքը կլուծի։ Ուրեմն դրա համար գալով այս մարդիկ էլ Հիմենոսն ու Փեղետոսն էլ ունեն։ Այսօր շատ ասում են մարդիկ, շատ գիտեմ, ես Սուրբ Հոգին ունեմ, ես անմիջապես Սուրբ Հոգուց եմ ստանում։ Եղբայր, եթե դու էլ ես ստանում, չեմ ուզում կասկածեմ, ես էլ եմ ստանում։ Ես ուրիշ բան եմ ասում, դու ուրիշ բան ես ասում, ով պիտի որոշի։ Եվ հիմա այդ գայդլայններին եմ գալիս, քարտիկի հարցին, որ դիտար, որոշով ես եկեղեցին է։ Որովհետև եթե դու մի բան ես ասում, որ ես կառույցից դուրս ա, եւ հստակ Քրիստոս շեշտեց ես կառույցը, ուրեմն դու ես սխալ, դու Հիմենոս ես, դու շատ ուրիշ ես, դու են ես, որ ինքը ասում ա, սխալ առաքյալ ես, սուտ առաքյալ ես, սուտ ուսուցիչ ես եւ սուտ մարգար ես, ուրեմն կա սուտը։ Ասացա հիմք ունի։ Ապեր իմ ասացը մշտապես հիմք ունեցել է, ուղղակի այսօր աշխարհը այնքան է, ասենց մատերի արանքով էս ամենին նայում եւ այնքան է ուղղափառ հավատք կոչողներին բանադրում, որ կարծես նույնիսկ ուղղափառներն ամաչում են այս մասին։ Գոնե մեր եկեղեցու հույները տենց չեն, ռուսները տենց չեն, գտիները տենց չեն։ Հույներն ու ռուսները իրանց թերությամբ ու սխալով հանդերձ, որ հիմա հայտարարում են, իրանք իրանց ուղղափառությունը փորձում են պահել։ Գպտիները շատ խիստ են պահում, որը գպտին ասեմ Ալեքսանդրիայի մեր քույր եկեղեցին է, Եգիպտոսի կամ ոչ միայն Ալեքսանդրիա կենտրոնն է։ Մենք այսօր դրան ուշադրություն չենք դարձնում բացարձակ։ Մենք այդ հավատքը, դրա համար էր Պողոս առաքյալը ասում, տինը զովի անիծվի, եթե մեկը տարբեր բան ասում, ասում են դրա համար, որ այսքան կարևոր է ուղղափառ հավատքը։ Եվ մենք պարտադիր պիտի իմանանք այս հավատքը։ Գոնե եթե չգիտենք, այն մարդկանց դիմենք, որոնք որ գիտեն այս հավատքը։ Խնդրեմ, մի բան եմ հարցնում, այդնեմ առաքելական եկեղեցու անդամը ավելի պատրաստ է հավատքին
ավարտի համար պայքարի, որովհետև կարդացած է եկեղեցու հայրերին, վարդապետներին։ Ես սենց եմ եզրակացնում, եթե ողոգական եկեղեցին ասում է, որ մի հարց կան, որ էր աստվածաշնչում չկա, դա կարող է մոլորվի, որովհետև պատասխան չգիտի, որտեղ վարդապետություն չի կարա։ Ճիշտ եմ հասկանում։ Ճիշտ եմ հասկանում, բայց սաղ սրտի հիմա հակառակն է։ Բոլորս էլ և ողոգականի, և Եհովայի վկայի, և Մորմոնի մեկի մյուսի հետ վստահ են, որ խոսակցություն ունեցել ենք։ Մեկը կա, որ չի ունեցել ստեղ։ Չկա։ Բոլորս էլ ունեցել ենք։ Եվ ձեռքներս դնենք խղճներիս ու ասենք, ինչքանով ենք տեսել իրանց պատրաստվածությունը ու մեր պատրաստվածությունը։ Եվ շատ ավելի պատրաստվածություն։ Հիմա ցավոք սրտի հակառակն է փոխվել։ Որովհետև իրանց ամբողջ նպատակը, իրանց ունեցած, որ շատ փոքր է, լավ սերտելն է ու քեզ համոզելն է, իսկ դու քոնը չունես, երկու տարբերակ ունես, երեք տարբերակ ունես, կամ պետք է անպատվես ու գնաս գասին, ձեր ասես, գիտես, Եհովայի վկան եկավ դուրս, մնա տնենց անպատվեցի, դուրը վրեն փակեցի, ու խոսքի ինքը ուրախանում է, որ տենց անում, բայց որ մտածում ես ինչի ես տենց արել, չէ՞ որ այս մարդը մոլորված է, եւ եկել է քո դուրը թակի, որ իրան բռնես, բայց դու պատրաստ չես, դու չունես այդ ուժը, ոնց որ 100 կիլանոց ասենք շտանգա ես ուզում բարձրացնես, բայց դու գիտես, որ չես կարա։ Երկրորդը, դա առաջի դեպքն է, որ փակում ենք լավագույն, չմտավ մեջը, հելախ։ Երկրորդ դեպքը դեպքն է, որ իրանց նստում ենք, խոսում ենք, որը շապով բան ենք անում, օքե, բայց բաներ չեն ասում, թերևս, բայց դե ամոթ է Եհովայի վկան, բան գիտենք արդեն, էլի ենք անում, երրորդ դեպքը, որ մնում ենք մեջը։ Եվ ավելին ասում ենք, որ գիտեք, դուք եք սխալվել, եւ ինձ ասեց իրանց երեցներից մեկը, որ արդեն բարձր էր, որ գնացին իրան խոսեցին, հետո երեցին բերեցին, ես ասեց, տասնյակ տարիներ պայքարում էի, որ եկեղեցուս չհելնեմ, ուր էր ես քո եկեղեցին, ինչի՞ ինչ չասեց։ Հիմա ինչի՞ եմ այսքան ասում, որ նախ երկու բան, որ մենք պատրաստ լինենք, Տաթևացին հրաշալի ձևով է ներկայացնում, ասում է իր ամառան հատորի մեջ, ասում է, եթե մեր հավատացյալներին վարժեցնենք ուղղափառ հավատքի մեջ, ոչինչ ինձ չի խանգարի, ոչինչ ինձ չի կարող վտանգել։ Այսօր ցավոք սրտի ուղղափառ հավատի մասին միայն այսպիսի տեղերում ենք խոսում, քարոզի ժամանակներում չենք խոսում, չէ՞, անկեղծ խոսենք էլի, բայց այսի հիմքն է, այսի աչքի բիբն է, այս է, որ մարդկանց շեղում է, տանում է, որտեղ ասում է, բոլորը նույնն են, կամ ասում է, այս եկեղեցին մնացել է եսի որդվերի մեջ, միջնադար կամ նախնադար, այս մարդիկ նոր բաներ են խոսում, կամ ասում է, այս այնքան տրգեղ ու այնքան տխուր է այս եկեղեցին, եղել են, ասել են, ասում է, ձեր շարականներ ինչքան տխուր են, եղբայր, հիմա դրանք, ալելույա, Սուրբ Հոգին ասում ասկացեք, եւ ինքը հիմա թերևս ոմանք կարող է ծիծաղեն, բայց այս մարդը ապրում է դրանով, ու էսի չհասկանալով, էսի վատն է վերագրում, տխուրն է վերագրում։ Ուրեմն մենք ունենք աշխատել ուտեղ, մենք ունենք ներկայացնել, որ էսի տխուր չի, էսի խորը միտք ունի, էսի ես նշանակում, պատարակ ես նշանակում, խորհուրդները ես նշանակում, մեր հավատքը ես է, որ ամեն երկրորդ մարդ թիվով չի լինի ու խոսի հավատքի մասին իրանից դուրս, էս էր ամբողջը։ Ասենք ես եղել արի տեղեկ եմ, ու իրոք ինձ վախացել է այդ բանը, ասենք ինչ արդեր ու դտական, ասենք ես տեղեկ մտի վախշել։ Հիմնականում ասեմ ձեզ, 50-ականները կամ հոգեգալստական կոչվող խումբն է, որը որ շեշտը դնում են լեզուներով խոսելու վրա, այսինքն հետևյալն է, և ես շատ ցավալի մոտեցում է, եթե դու լեզուներով խոսում ես, դու Սուրբ Հոգին ունես, եթե դու լեզուներով չես խոսում, ասում ա դու Սուրբ Հոգին չունես։ Եվ իրանց եկեղեցում անգամ կամ բազմաթիվ կամ իրանց խումբում եկեղեցին դեռ դժվարանում եմ ասել, որտեղ եկեղեցին շատ մեծ պարամետրերից է բաղկացած, որ կոչվի եկեղեցի, իրանց խմբում շատերը կան, որ չունեն այդ լեզու խոսելու, ասենք իրանց կոչած շնորը։ Պողոս Առաքյալը հստակ է, այո, լեզուներով խոսելու շնոր կա, շատ հստակ։ Բայց որ հասկանալի լինի ասել։ Բայց երկրորդը հստակ ասում ա, եթե ես ինքս ինձ խոսեմ, ինչ օգուտ եկեղեցում, չէ, եթե կամ եթե թող մեկնի, կամ ասում ա, լեզուներով խոսելը շատ լավ ա, բայց ավելի լավ ա մարգարյանալը, որովհետև դա անում եմ եկեղեցու կառուցման համար։ Եվ երբ որ շնորներն ա տալիս Սուրբ Հոգու խոսելու, ես միշտ ես եմ ասում, առաջին շնորը Սուրբ Հոգու ո՞րն ա, սեր,
Այս մարդիկ ինձ մոտենում են ու եղել ու ասել են դու Սուրբ Հոգին ունես։ Ասել են մկրտված եմ ունեմ, այո։ Ասել են դու լեզուներով խոսում ես, ասեցի չէ, ուրեմն դու չունես։ Ասի հիմա մի հատ քեզ հարցնեմ, Սուրբ Հոգին պայմանավորված է միայն լեզուներ խոսելով։ Չէ, անշուշտ չէ, բացարձակ չէ, Սուրբ Հոգով խոսելը, լեզուներով խոսելը 6-7-8 տեղն է գրավում և Պողոս Առաքյալի բառերով լավ է, բայց էական չի, եթե դու չես բացատրում, ո՞ւմ ա պետք լեզուներով խոսելը։ Չէ որ առաջնայինը սերն, ասի հիմա քո կարծիքով դու իմ հանդեպ սեր ես ստացում ու լռեց, և էս ամբողջը։ Եթե Սուրբ Հոգու ունենալը միայն պայմանավորված է լեզուներ խոսել կամ չխոսելով, դու ամենամեծ մոլորության մեջ ես ուրեմն, որովհետև դու չես գիտակցում, որ Սուրբ Հոգով խոս, լեզուներով խոսելու ուղղակի մի փոքրիկ շնոր է, որը որ անձի համար է, եթե կա, բայց որը որ համայնքի համար ոչինչ չի անում, եւ երկրորդ տարբերակը կա, շատ հաճախ եւ այդպիսի դեպքեր կան ականատեսներից, այդ լեզուներով խոսելը վերում է դիվահարության, ակառակ էֆեկտն է տալիս, եւ այս դեպքերն ականատեսներ կան։ Որ այսինքն սկսում է ցնդաբանել ու դա հետո այդ պահից հետո ինքը դառնում է այդ վիճակը, ոնց է որ արդեն զգում ես որ այս մարդը հիվանդացավ, այս վիճակն էլ արել, ուրեմն բացարձակ գրավական չի, նույնիսկ վախենալու է եւ սրաժրա ուրեմն շատ ցավալի է։ Եվ ես եմ ասում, որովհետեւ նորից ինչ էր ասում Հովանես Առաքյալը իր առաջի թղթի 5-րդ գլխում կարդացի, քննեցեք, եթե մեր հետ եք, ուրեմն էդի ճշմարտության հոգին, եթե մեր հետ համահունչ չեք, որ եկեղեցին առաքելակը, ուրեմն էդի խաբեության հոգին, ուրեմն զգուշ եք, կա եւ հոգի, հոգի էլ կա, բայց մեկը կա ճշմարտության հոգի, մեկը կա խաբեության հոգի, վարդապետություններ կան, մեկը կա ուղապար, ողջամիտ վարդապետություն, մեկը կա դևերի վարդապետություն, անշուշտ կարան լինեն, բայց ի՞նչն է ձեր եւ ինչի համար էս այդ լեզուն խոսում։ Չէ՞ որ Քրիստոս եկավ եկեղեցին հիմնի եւ դրա համար ենք մենք եկեղեցի խոսում։ Եթե թեկուզ եւ Սուրբ Հոգով ես խոսում, թեկուզ եւ, որ չեմ ուզում դատավոր լինեմ, որովիցե մի առավելություն չունես այն մեկից, որ Սուրբ Հոգով չի խոսում, որ ու հակառակը շատ բան ունես իրենից սովորելու, որովհետեւ այդ մարդը կարող է ուսուցիչ լինի եւ այդ ուսուցանելը շատ ավելի կարևոր տեղ ունենա, որ մնաց առաքելական գործ կատարի, գնա ասենք իր առաքելական գործունեությունը ուղարկվի Քրիստոսին ոսելու, ծանոթանալու, ամենակարևորը, որպես կանոն այն մարդիկ, որոնք որ հիմա վստահ եմ դուք կարողել եք երկրորդ թեք Սուրբ Հոգով խոսելու չակերտավոր շնոր ունեն, շատ մեծ ես ունեմ, հա, իսկ այդ շատ մեծ ես հպարտություն ամենամեծ մեղքն է, ուրեմն այս էլ նաև շատ կարևոր է, որ մենք լավ գիտացինք։ Ես ու իրանք որոշ բաների հետ համաձայն չեմ, խնդրեմ, ես ինքս լեզուներով խոսում եմ, աղոթում եմ, շատ լավ, և շատ համար ձևով պայքարել եմ, որ այդ բանը չանեմ և ապացուցեմ, որ դա հնարավոր չի, դա սուտ է և այլն և այլն։ Okay. Բայց դա ինձ մոտ իրոք ինձ է եղել, okay, որ ես չուզենալով հանդերձ, որ ինքս ինձ ուզում եմ արգելակեմ, տորում ստամ, ու չեմ կարողացել, ու զգացել եմ, որ իրոք վերևից է։ Okay. Զգացել եմ, որ իրոք Սուրբ Հոգուց է, չարից չի, okay, ու հիմա էլ այդ բաները լինում իմ մոտ, ես աղոթելու ժամանակ դա գալիս է ինձ։ Okay. Բայց ես մի հատ բան եմ ուզում, հիմա ինձ կարող են շատերը վիճեն հետս, հա, ես որովհետև իրանք այդ վիճակը չեն ապրում, okay, ես դրանով չեմ համարում, որ ես ինչ որ առավելություն ունեմ, ու հիմա ինչ ճիշտ նա ճիշտ է, ես արդեն տարիներ շարունակ ինքս ինձ աշխատում եմ զսպել։ Okay, դե հիմա մի բան ասեմ, այնտեղ կանգնեք, էլի։ Երբ որ Աստվածաշունչ Մատթեանը ու Պողոս Առաքյալը ասում են լեզուներով խոսել կա, ես իբրև հավատացյալ անձ չեմ կարա կասկածի տակ դնեմ դա, ուրեմն հստակ կա ու կարա ասենք ձևով ձևավոր լինի, ուրեմն դա էլ ես չեմ կարա կասկածի տակ դնեմ։ Իմ ասածը երկու բան է, մեկը որ թեկուզ եւ եթե անձը Սուրբ Հոգով խոսում, այս դեպքում ձեր բարակայով դա իրան իրավասություն չի վերատրվում երբևէ, ասելու որ մյուսը Սուրբ Հոգին չունի, որտեղ ես եմ խոսում, ուրեմն մեկ, որ անում է հոգեկավեստական եկեղեցին, երկրորդ վտանգ կա, որ էդի կարա լինի նաև չարից ուրը փաստեր եղել են, ես ասում եմ դարտողը չեմ, բայց իրոք փաստեր եղել են, եւ երրորդ որպես կանոն, եւ այդպես իրոքպես այդպես է, որպես կանոն մանավատ այն խմբերի մեջ, որոնք մասը որ մենք խոսեցինք, այն անձինք, ովքեր լեզուներով խոսելու շնոր ունեն, այսպես կոչված, ավելի բարձր դիրք ունեն ու շատ մեծ ես ունեմ, ուրեմն այս էլ բանա, ուրեմն լեզուներով խոսելը ոչ թե իրանց
դրական բանա տալիս, այլ հակառակը բացասական բանա տալիս, ու դրա համար էր որ Պողոս Առաքյալը ասում էր, եթե անում ես քո համար ես անում, էական չի, կոքորը ձեռքեր բարձրացրել։ Շատ է պատահել, որ ասում են, եթե դեսկրան չես ասում, որ ոգին չունես, արի ես ձեռքս դնեմ գլխի, որ սպոքս տանեմ։ Այդ ձեր ասած եսի ուղղակի։ Այսինքն այդ մարդը իրան վերապահում է մեծ իշխանություն, որ ես հիմա ձեռքս կդնեմ ասու դերն է դրան, իհարկե։ Այդ ամեն դեպքում եկեք այս թեման գողնենք, որտեղ մենք խոսում ենք շատ ես առանց այդ վիճակը ապրելու։ Okay, մենք չգիտենք դա ինչ վիճակ է։ Okay, ուրեմն չէ, հիմա եթե հիմա կարիճա քեզ կարծնեմ, եթե չգիտեմ, դա ինձ նաև հիմա հեստակ եմ ասում, ես երկու բան եմ պատկերացնում՝ լավ Սուրբ Հոգուց եւ վաճ Չարմ Հոգուց, որ երկուսն էլ Աստվածաշնչային են։ Եթե լավ է Սուրբ Հոգուց, հա, եթե Սուրբ Հոգին է տալիս այդ շնորը, ով եմ ես մահկանացուս, որ ասեմ ինչի է տրված, բայց հաստատս հետեւյալն է, որ կապ չունի այդ ապրել եմ թե չեմ ապրել, չեմ ապրել երբեք, հստակ ասեմ ձեզ, չեմ էլ փորձել երբեք, չեմ էլ տեսել երբեք, բայց մի բան գիտեմ, որ եթե ես ունեմ այդ շնորը տրված է եկեղեցու համար, ուրեմն եթե ես ունեմ այդ շնորը, շատ լավ, բայց ես եթե այդ շնորը չի օգնում, Պողոս Առաքյալն եմ, ես ինձ բան չբերեցի, ասում եմ ավելի լավ է, որ մեկը լինի, կամ եթե հասկանում է թարգմանը, ինչ է ասում ես մարդը, որ եկեղեցին կառուցվի, իսկ եթե ավելի դրանից ավելի լավ է, որ Մարկարյանը, որ երբ որ մարկանում ասում է եկեղեցուն էլ ի նպաստ, այսինքն Պողոս Առաքյալը, եթե ուշադրություն դարձնեք, բերում է այս ամբ այդ շնորը Սուրբ Հոգով խոսելու, հենց Սուրբ Հոգով, ոչ թե Չար Հոգով խոսելու շնորը, բերում է ի նպաստ եկեղեցու, ասում է, եթե սենց է, ուրեմն եկեղեցու օգտին բեր, այլապես դու քո համար ես անում, եւ այդ նույնիսկ բժշկությունը ինքը կոչվում է Սուրբ Հոգու շնոր։ Ես էլ, երբ որ կարամ ինքս ինձ բուժեմ, եթե բժշկությունը Պողոս Առաքյալը այդ նույն կոնտեքստի մեջ բժշկություն, ասում եք, ունի բժշկության շնոր, մեկ ունի, ասենք, լեզուներով խոսելու շնոր, բժշկությունն էլ կարամ իբրև բժիշկ ես միայն ինձ բուժեմ, ու դա լավ է, բայց կարամ նաև դամ ձեզ բուժեմ, ուրեմն էս էր ամբողջ միտքը, դրա համար եմ ես այսքան խոսում եկեղեցի կոնտեքստի մասին, որ այն շնորները, որ եթե մենք ունենք, որ բազմաթիվ է, անթիվ է, լեզուներով խոսելն էլ ուղղակի մի փոքրիկ շնոր է, պիտի օգտագործվի եկեղեցու մեջ, այսքան էր ասածս, հիմա լավի ու վատի գաղափարն էլ ես դատողը չեմ, դրա համար նույն Պողոս Առաքյալը ասում էր իրենց գործերից կերևա, Կարենը բանն էր ասել։ Ես մենակ մի բան չեմ կարող հասկանալ, եթե տվյալ հավատացյալը ունի իր մեջ այդ քարտը, այդ չերտոզը, որ դու գցել ես հիմա, հավատում այդ եկեղեցում, լեզուներով խոսալ ես չեմ կարող հասկանալ, ես վստահ եմ, որ դա մոլորություն է։ Okay. Որովհետև եթե մի լեզու, որ երկրորդ մարդը չի կարող հասկանա, նշանակում է դա ոչ ոք Սուրբ Հոգուց է։ Okay. Բայց դու մեկը, որ այ հիմա քեզ հետեւյալը ասեմ, հիմա էս քարտեզի մեջ կարեն Հիսուս Քրիստոս առաքյալն էր, առաքյալը, որ Պողոս Առաքյալը, չէ՞, հստակ է մեր համար, ասում է, այսպիսի բան կա, կա այս կառույցի մեջ կա արդեն, եւ ասում է, որ կան հավատացյալներ, արդեն երկրորդ խումբն է գալիս, որ ունեն այդ շնորը, ուրեմն ուզում եմ ասեմ, կառույցի մեջ լեզուներով խոսել կա, հիմա քեզ նաեւ ավելին մի քիչ ասեմ, որ այսօր այդ թեման չի, երբ որ Օգոստինոսին հարց են տալիս Երանելուն գիրքը ունեն Հովհան Ավետարանի մեկության մեջ, ասում է, բա հիմա ինչի մենք չենք խոսում, որ նշանակում է, որ դա սարել է, գոնե ասենք 400-ականներին, ասում է, քեզ ասեմ ինչի չենք խոսում, որովհետև ասում է, այն ժամանակ, երբ որ առաքյալները լեզուները ստացան շնորհով, սկսեցին քարոզել, իրանց պետք էր, որ ամբողջ աշխարհը դարձի վերեն, դա Սուրբ Հոգու պետք էր, այսինքն առաքյալի լեզու ստանալու ամբողջ նպատակը հավատացյալին Քրիստոսին տանելն էր, ոչ թե անիմաստ խոսելը, մեկ, երկրորդը ասում է, հիմա ես այդ կարիքը չունեմ, որովհետև ասում է, հիմա ամբողջ աշխարհը Քրիստոսին է հավատում, այս 400-ականների սկիզբը, եւ այդ Սուրբ Հոգին ասում է, որ առաքյալներին ամեն մեկին տրվեց, ամեն մի եկեղեցուն է տրված, ու այդ ամեն մի եկեղեցին արդեն այդ ազգի խոսում է այդ հոգով, ուրեմն այս էր մոտեցումը, բայց եղել է կառույցի մեջ, խնդրեմ մենք։ Այդ որ հիմա ասում են լեզուներով խոսել, հա, ես չի՞ն էլ, երևի սխալ եմ հասկացել, առաքյալներին ոչ Սուրբ Հոգին, այո, ես
սկսեցին խոսել։ Իրանք խոսում են մարդկանց հասկանալի տարբեր լեզուներով։ Այո։ Օրինակ հիմա որ մեկին շնորհ դրվում է, մարդը կարա շուտ կա, չի ընդունակեն, անգլերեն են սովորում, իսպաներեն, ֆրանսերեն, իտալերեն, կարա 10-15 լեզու իմանա։ Այո։ Բայց եթե աշխարհում գոյություն ունեցող լեզու է, որ ինքը գնա տարբեր տեղեր կամ կարողանա մի քանի մարդկանց հետ իրանց լեզուներով խոսի, ես պետք եմ հասկանում լեզուը։ Այո։ Ոչ թե հիմա ինչ որ անհասկանալի բան խոսա, ո՞ւմ այդ։ Չէ, նայ, Մերի ջան, հստակ է, ես քո այդ համամիտեմ, բայց ելի մի բան կա, բացի առաքյալների լեզու տալով, Պողոս առաքյալը հստակացնում, որ այսպիսի մույտում կա, ու ասենք ինքա չի ասում, որ այսի միայն ու միայն չարից է ու վատ է։ Պարզ ասում է, այդ բերիշտակների լեզու, չէ՞։ Ա, ինքը նաև այնտեղ ուրիշ տեղ ասում է առաջին։ Հա, եկեք դեր նշի։ Հա, Կորինթացի 13-ի մեջ ասում է, որ եթե նույնիսկ բերիշտակների լեզու խոսեմ, բայց ծեր չունենամ ու նայեմ։ Բայց հիմա գիտես ինչն է այստեղ ասածս նաև, երբ որ մենք աղոթք ենք կոչում, մենք աղոթքի մասին, որ առիթը կա, խոսենք ուսանող փակենք, էլի որտեղ ուրիշ նյութ ունեմ, աղոթքի մասին երբ որ խոսում ենք, մենք երեք բան ենք հասկանում աղոթքի մեջ։ Եվ ես բոլորը աստվածաշնչից, շրթերով խոսել, շուտ։ Եվ էսի մեր կյանքում լինում է, չէ՞, հայրը որ երկինս է սուր եղեցի անուն քո, եկեցի արքայություն քո, եղեցին կանքով, շուտ եմ ասում, ինքս ընդ է ամեսոպիկ ինչ արեցիր բան, եղել է, տեսել ենք, չէ՞, եւ եկեղեցում ա եղել ցավոք սրտի, եւ նաեւ մեր կյանքում մեր մեջ էլ է, մեզ էլ ա եղել, որ հայրը ես ասում կամ պահապան ամենայնի ես ասում կամ քո աղոթքն ես ասում, բայց մենակ շուտ է։ Ուրեմն էսի առաջնային աղոթք ա կոչվում, հիմա գալով դրան։ Երկրորդը, որ մի քիչ ավելի լուրջ աղոթք ա կոչվում, ա շուտ ու միտք, որ սկսում եմ այն ինչ որ աղոթում եմ, սկսում եմ հասկանալ։ Ու էս եղավ իմ դեպքում, երբ որ մեր հետ բայց ստադի եկող շատ երկար ժամանակ եկող կանացից մեկը սկզբից ասում էր, այ գիտես ինչ, այդ հարմերը հերիք արելի։ Բայց ինչքան հարմեր ասեմ, հասկացան, հարմեր, ուրիշ աղոթք ա ուզում, այ որ նույն բանը չեմ անում, ու ասում էի, կներեք, էլի դիկին էս ինչ, ուրեմն դուք հարմերի միտքը չեք հասկանում, որտեվ հարմերից հոգնել չկա։ Ու հիմա էլ դա ինքը չի ասում, ինքը սկսեց հայերի մերկություն ստանալ, ուրեմն էսի սկսեց հասկանալ, երրորդը որ հիմնականն ու կատարյալն է, երբ որ սկսում ա շուրթդ միտքդ ու սիրտդ որ հոգին իրար հետ սկսում են աղոթել, եւ այս ժամանակա որ Քրիստոսի հետ պարական մենք տեսնում ենք, երբ որ Գեցմանում ինքը կարծես քրտնեց ու կարծես արի բարձունքի բան գա քրտին գա, որ քո ամբողջ էությունը աղոթքի մեջ ա, ու էս աղոթքն ա որ համարվում ա կատարյալ աղոթք։ Եվ հիմա այն ա միտքը, որ երբ որ ես մենակ շրթերով եմ աղոթում ու չեմ գիտակցում ինչ ա կատարում, որտեղ ոչ միտքս կա եւ ոչ էլ սիրտս ա մեջը, այս աղոթքը թերևս եւ աղոթք կկոչենք, այո, ինչի՞ չէ, աղոթք, աղոթ նշանակում ա աղոթել, աղերսան խնդրել Աստծուն, այս ա միտքը մեր բարի, աղերս բարից ա գալիս։ Երևս աղոթք է, բայց շատ սառնային ու առաջնային աղոթք է։ Երանի այն մարդում, ով որ իմ կյանքում ամեն անգամ չի լինում, որ կարում ես միտքդ ու սիրտդ մեջը դնես։ Ուշադրություն, շատ հաճախ մեկ է մի բան ուշադրությունդ վրիպում է, մեկ է մի բան են չեղավ, մեկ է վայ ես ինչ բանը, չէ՞ որ կա, ու դրա համար ասում են, երբ որ աղոթում ես, այդ կրակի պատերը դիր, կո, Տաթևացին շատ հրաշալի ասում, աղոթքը այնքան նուրբ բան ասում, շատ հեշտ խանգարվում է։ Փորձեք ասում եմ պահել այդ պատերը, որ դրսից եկածը չմտնեն, չխանգարեն։ Այդ պահելու հետ մեկտեղ նոր ասում եմ դուք կստանաք այդ այն ինչ որ այդ ամբողջական բանը։ Ուրեմն էս է լեզուներով խոսելը, ըստիս դեռևս միտք ու հոգի չի, ոնց հասկանում եմ։ Եվ այսինքն կարան եւ աղոթք կոչեմ, բայց կատարյալ աղոթք այդ հոգին, միտքն ու սիրտը, որ շորտներով արտահայտվում այդ աղոթքը։ Հետո մենք աղոթքի մասին խոսենք, ու լեզուներով խոսելու մասին էլ խոսենք։ Հիմա Սուրբ Բառն եմ գալիս, այստեղ ես բահին, եւ ասեմ մի քիչ դադար կունենանք, ուրախանանք, բայց չկարածա սրա տակից դուրս գամ։ Սուրբ Սուրբ Լուսինե Զաքարյանը, որ երգում ա, լսել եք, չէ՞, կամ Սուրբ Սուրբ հիմա մենք էլ ենք երգում, ասացի դիկին արդեն այդտեղ կլի, հետո մտածեցի ինքը գիրեքի, բայց ինքն էլ գնաց։ Դե հասկանում եմ, Լուսինե Զաքարյանը հրաշալի ա երգում բառի։ Դե նեմ։ Ահա հենց գնաց։ Դեռ բան առիթնի բան կանենք։ Հրաշալի։ Սուրբ Վահե, կարանք մի հատ YouTube միանանք մի րոպեով, ուղղակի։ Դա մեկ ասես քիչ ա մի րոպե, մեկ ասես 2 րոպե կարանք։ Օքեյ։ Ստայ դես շանդը դարձան։ Օքեյ։ Սուրբ Սուրբ։
կամ Լուսինե Զաքարյան։ Ահա, այն էլ դուրս եկավ, այն երրորդը կուզես դիր։ Ձեն չունենք, չէ։ Հիգմանյան ունենք։ Thank you.
ասել ուրիշ բանի համար էր։ Ինչի ուզեցի, որ էսի դնենք նախ, որովհետև ինչքան խիստ ու լուրջ է առաքելական տիտոսը, ու ինչքան կարևոր։ Նաև այդքան կարևոր է սուրբ տիտոսը։ Եվ այս սուրբը միայն մտքով չենք հասկանում, այլ հասկանում ենք նաև հոգով, մեր էությամբ։ Ու դրա համար եմ ուզում, որ մի պահ դերևս Լուսինեի նման ոչ մեկ այսպես չի երգել, գոնե իմ կարճ կյանքի ընթացքում, մի հատ այդ սրբությունը զգանք մեր մեջ, որովհետև այս եկեղեցին իրոք որ սրբություն սրբոցն է։ Եվ բացի մտքից, որ միշտ արթուն պիտի լինի ու ճիշտ տեղում, նաև մեր սիրտն ու հոգին պիտի այստեղ լինի։ Դրա համար էր, որ մենք խոչեցինք 4 բառ, 1 ընդհանրական, առաքելական և նաև սուրբ։ Եվ հիմա տեսեք, այս սուրբ բառերը շարականի բառեր չեն, սրանք հրեշտակների երգերն են։ Եսայի 6-ի մեջ այսպես է, այն տարին, երբ մեռավ Ոզի արքան, տեսա տիրոջը, որ նստած էր բարձր ու վերացած աթոռին, իսկ տաճարը լի էր նրա փառքով։ Նրա շուրջը սերովբեներ կային, որոնցից յուրաքանչյուրը 6 թև ուներ, երկուսով իրենց երեսներն էին ծածկում, երկուսով իրենց ոտքերը և երկուսով էլ թռչում էին, ձայնակցում էին իրար և ասում, «Սուրբ, սուրբ, սուրբ է զորությունների Տերը, և ամբողջ երկիրը լի է նրա փառքով»։ Կանչողների ձայնից դրան բարավորը վեր բարձրացավ և տունը լցվեց ծխով։ Ուրեմն սուրբ սուրբ սուրբը սերովբեների երգի ձայնն է։ Դրա համար երբ որ մենք պատարագին այս մասին ենք գալիս, որ ոտքի ենք կանգնում, մեր ամբողջ միտքը, չգիտեմ քանիսս ենք անում սա, մեր ամբողջ միտքը նա, որ մենք ձայնակցում ենք, մենք հրեշտակների հետ այս պահին երգում ենք։ Եվ սուրբ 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 ենք ասում Աստծուն, և նաև շարականը մի քիչ տարբեր է, ոչ միայն այս տողն, այլ նաև ասում են օրնյա, որ եկիր և գալոց տես, օրնություն ի բարձունս, այսինքն այս սուրբ սուրբ սուրբը մենք վերադրում ենք նաև որդուն, որովհետև ինքը եկավ, բայց նաև գալու է, երկրորդ գալուստը լինելու է։ Եվ Երանի այն մարդուն, ով որ իրապես կհավատա, այստեղ հավատք է ուղղակի, միտք, սիրտ և հավատք անշուշտ, որ այս պահին իրոք այդ սրբություն սրբոցն է կատարվում, ու այս պահին մենք պիտի տիրոջը առաբանենք հրեշտակների հետ։ Մեծագույն պահն է այսի, ու դրա համար է, որ ես փորձում եմ, ինչքանով եմ հաջողում, շատ հաճախ չեմ հաջողում, բայց փորձեք դուք էլ էլի, եթե հավատք ունեցեք, որ իրոք այս պահին, երբ որ արդեն դիսկիհի բանը կա, և այլն մենք անդրադառնանք, որ այս պահին արդեն հրեշտակներն իրենք ցնցում են, հրեշտակներն իրենք տիրոջը սուրբ, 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 այս հրեշտակային երգն են երգում, ու մենք էլ, երբ որ երգում ենք նույն բառերը ասելով, ձայնակցում ենք իրան, հենց բառը այստեղ է, չէ՞, ձայնակցում են իրար և ասում։ Ուրեմն այստեղից է գան սուրբ սուրբ, Աստված ուրեմն սուրբ է։ Նախ սկսենք այդտեղից, երկրորդը, սուրբ Այր, Քրիստոսի բառերն են, պահիր նրանց քո անունով, որով ինձ տվեցի, որպեսզի լինեն մի, ինչպես մենք էլ մենք, նախորդ անգամ ես ես համարը բերեցի, բայց այստեղ շեշտեցի Սուրբ Այր գաղափարը, իսկ սուրբ, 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 ինչի երեք անգամ սուրբ? Երրորդություն, և նաև ամենակարևորը, որ գիտակցենք, մենք սուրբ երրորդություն նաև կոչում ենք ամենասուրբ երրորդություն, որ ի տարբերություն մյուս սրբություններից, որ ունենք, Աստված ինքնին այնքան հրեշտակների, իսկ ոչ միայն պարզ, այլ սերովբեների, սերովբե, քերովբե և աթոռներ համարվում են ամենաբարձր դասի հրեշտակները, սրանք անգամիսկ ողակի աչքերներն են փակում, Աստծո զորությունը չեն կարող տեսնել, ընկալել, և միայն այդ փառաբանական, այդ աղոթքն ու երգն, հենց խոսքերից բանը, սրտով, շրթունքով ու մտքով ձայնակցում ու աղոթում են Աստծուն։ Ուրեմն Հայրը սուրբ է, գնանք առաջ։ Հիմա գալու ենք որդու գաղափարի, թե ինչի որդին ես ամենը ասեց, Եփեսացի մեկի մեջ, օրհնյալ է Աստված և մեր Տեր Հիսուս Քրիստոսի Հայրը, որ օրհնեց մեզ ի Քրիստոս ամենայն հոգևոր օրհնության, երկնային աշխարհում նա ընտրեց մեզ Քրիստոսի միջոցով նախքան աշխարհի արարումը, որպեսզի մենք սուրբ և անարատ լինենք նրա առաջ սիրով։ Ուրեմն Քրիստոսի ընտրությունը, Պողոլ ու Քրիստոսի ընտրությունը միայն հիմնականում մի բանի համար է, որպեսզի մենք սուրբ լինենք և անարատ լինենք
նրա առաջ եւ այդ սրբության հիմնական գրավականը սերն է։ Սիրո։ Նրա առաջ սիրով։ Ռոմանեսի ամենաառաջնային բանն է, որ Աստված մեզ ընտրել է, որ մենք սուրբ լինենք, որ այստեղ բոլորս այստեղ ներկաները սուրբ լինեն, եւ այդ սրբությունն ու անարատ լինելը պայմանավորված է սիրով։ Գնամ առաջ։ Սրբացրու նրանց քո ճշմարտությամբ, որովհետև քո խոսքը ճշմարտություն է։ Նախորդ անգամ ինչքան չէ՞ հիմա նոր առաքելականի համար ճշմարտությունը ինչքան խոսեցին։ ճշմարտությունը ոչ միայն մեզ զարգացնող է, այլ ճշմարտությունը մեզ նաև սրբացնող է։ Եսի բացառիկ միտք է, ուզում եմ հասկանաք, ինչքան մոտենում ենք ճշմարտությանը, այնքան սրբանում ենք։ Սրբանալի ինչ է նշանակում։ Մաքրվել։ Ինքան ավելի ենք մաքրվում։ Ուրեմն պետք է, որ մենք ճշմարտությունը ոչ միայն մեր անձի համար, մեր եկեղեցու համար, այլ նաև մեր սրբացման համար ընտրենք։ Սա նորից պայման է սրբացման համար, հիմա պիտի տեսնենք նաև ինչու։ Որպեսզի Քրիստոս ներկայացնի ձեզ Աստծո առաջ սուրբ, անբիծ եւ անարատ, այստեղ եթե մեծատառ եմ գրել, Քրիստոսի նպատակն է, որ Աստծո առաջ սուրբ, անբիծ եւ անարատ ներկայացնի, եթե ամուր, այսի ես ուղղակի Քրիստոս առաքելի բառերն է, մեծացրեցի ամուր եւ անսասան մնանք հավատքի մեջ եւ անխավթ հույսի մեջ այն ավետարանին, որ լսեցինք, եւ որ քարոզվեց երկնքի տակ գտնվող բոլոր արարածներին։ Ուրեմն մեր նպատակը, որ սուրբ, անբիծ եւ անարատ լինենք կամ մնանք, բայց ամուր պահելու դեպքում ամեն մեր հավատքը։ Մեկ-մեկ պատկերացնում եմ, թե ասենք Աստված մի արած է, բայց տենց դեպքեր մանան կինոների մեջ նայում ենք, գետը քաշում է, տանում է, եւ մեկը իր կյանքը փորձում է, ասենք, քարից բռնվի ու կամ ծառից բռնվի, որ պահի, եթե թողեց գնում է, այն բռնել չկա, քարը գլոր ծեծվելու է, թերևս մահանա, որ հիմնականում մարդն լինում է մեծ այդ ջրերի արցունքում։ Ինքը ինչքան ամուր կբռնի այդ փայտից, չէ՞, մինչև այն վերջի ուժի բանը կբռնի, այն հույսով, որ կամ ինքը իրան կքաշի վերև, կամ մեկը ձայնը կլսի ու կգա իրան կօգնի։ Այսքան ամուր պիտի բռնենք մեր հավատքը։ Այսօր մենք այս ամրությունը չունենք մեր հավատքի հանդեպ։ Մինչև վերջի բան ու նաև պիտի ձայնակցենք, պիտի խնդրենք, Հովհաննես ինձ օգնի։ Եթե ես թերանում եմ իմ հավատքի մեջ, եթե զգում եմ, որ արդեն ձեռքիցս գնում է, նաև եթե նույնիսկ չեմ էլ ասում ինձ օգնեք, դուք պիտի եթե արդեն տեսնեք, որտեվ եկեղեցին պիտի տեսնեք ու ասեք, Հայկը նույն ընթացքի մեջ չի, Հայկը արդեն սկսել է, ասենք, ուրիշ ձև հայացքներ ունենալ, կամ սկսել է թուլանալ, կամ ասենք այնպես բաներ անում, որ պիտի չանի, ուրեմն մի հատ զարթնացնենք, մի հատ ասենք, ես ուր ես գնում, մի հատ ձեռքը բռնենք, փորձենք քաշել, այն ջուրը իրան սկսել է տանելը, բոլորս այստեղ ներկաներից այդ թուլությանը ենթակա ենք, մենք մարդ ենք։ Եվ մեր նպատակը այն է, որ մեկս մյուսին օգնենք, որպեսզի երբ որ մեկին տեսար թուլացած բռնես, եթե չենք անում այդ, ուրեմն քրիստոնեական պաշտոնը մեզ համար չի։ Եվ ուրեմն այս է Պողոսացիսի մեջ։ Պողոսը Հիսուս Քրիստոսի առաքյալ Աստծո կամքով Եփեսոսում եղած սրբերին եւ հավատացյալներին՝ «Ի Քրիստոս շնորհ ձեզ եւ խաղաղություն մեր Հայր Աստծուց եւ Տեր Հիսուս Քրիստոսից»։ Ինչ եմ էսի տակ ընդգծել։ Եփեսոսում եղած սրբերին եւ հավատացյալներին, ու կոնկրետ մարդկանց է ասում, եկեղեցու, ասենք, ես ինչի, օրինակ, ասենք, ասում է քաղցրիկին ու չի ասում, ասենք, մեսրոպիկին, չէ, չէ, եկեղեցու սրբերին, որովհետեւ եւ հավատացյալների մոտեցումը կա։ Այսօր երբ որ հարցնում ես, երբ որ սուրբ ես, սուրբ բառն ես, ասում ես, մարդը սուրբ ա եղել, չգիտես ինչու մեր պատկերացման փո սուրբը, ասենք, Սուրբ Գրիգոր Նարեկացին ա, Մերսը Շնորհալին ա, Մեսրոպ Մաշտոցն ա, էսա կամենա, կամ ասենք, էսինչ ճգնավորն ա, կամ էսինչ հրաշագործ մեկն ա, հրաշքը սրբության հետ կապ չունի, բացարձակ կապ չունի, դրա համար այս մասին մենք նախապես խոսել ենք, դեռ էլ խոսենք։